Սիրելի հետևորդներ, բարևներ Եղեգնաձոր քաղաքից։ Ես Եղեգնաձոր քաղաքում եմ գտնվում եւ մի քիչ որոշել ենք խանութներով ման գալ, տեսնենք ինչ կա, չկա, ինչ են վաճառում, հագուստներ։ Եվ այստեղ մի հետաքրքիր եկեղեցի հանդիպեց, փոքրիկ, սարքած, շատ գեղեցիկ, բայց մտածում ենք սա երևի Եղեգնաձորի, չէ, եկեղեցու տենց փոքրացած պատկերն ա, տեսքն ա, այդպես ենք կարծում, մենք մեզի ենթադրում ենք, շատ սիրուն ա, սիրուն սարքած։ Մեծ քաղաք ա Եղեգնաձորը, Վայքից ավելի մեծ ա, հեն որ մի օր ման գաս, ման գաս ոտքով, չես հասցնի բոլոր վայրերը ման գաս, շրջես, տեսնես։ Ահա։ Այսպես սիրուն հավեսին, հա, նաև չմոռանանք գնանք խանութ, սա տեսա ու կանգնեցի, որոշեցի նկարեմ, որ դուք էլ տեսնեք, սիրելի հետևորդներս։ Այդպես։ Հա։ Եկել ենք այս խանութ, հագուստի այս խանութը, սիրելի հետևորդներս։ Համով չի էլի, մեր Վայքի ջուրը ավելի համով ա։ Նկարենք, իջնում ենք, իջնում ենք, գնանք, գեղեցիկ այգի ա, մտնենք ստեղ մինչև գա։ Անցնենք ճանապարհը, անցում չկա, բայց մենք անցանք։ Եկել ենք այգի։ Ուր է թանկ, ես արևին չկանգնենք։ Ինչ իմանա։ Կողը բամբակ են ծախում, իմ համար բամբակ առնես։ Բամբակ, ընկերուս տանում եմ, որ ինձ համար բամբակ առնի, տեսամ։ Փուչիկ կա, ուրեմն բամբակ էլ կլինի։ Արի, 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 ես պիտի ստե, ինձ թվում ա, որ բամբակ Ահա։ Այ, գնանք հարցնենք, մենակ բախտս բերի, բամբակ կլինի, նստեմ մի հատ ստե սիրուն ուտեմ, կուշտ, հավեսին։ Էն էլ չկա ոնց որ։ Փուչիկ կառնես։ Չէ։ Մանկությունս հիշեմ։ Չէ, երեխեք բամբակ չեք ծախում։ Վայ, այտենց չեն որ սարքովի կա։ Չէ՞։ Բայց կա այս այգում, այս տարածքում, Եղեգնաձորում։ Չէ, սիրում եմ, բայց այտենց չեմ ուտի։ Ամոթ եք անում։ Ինչի որ գցեմ ամոթ եք անելու։ Գնանք նստենք, փողով ա։ Բա ինչ ա։ Ոնց եմ փողով։ Կոֆե ա։ Ինչ սիրուն այգի ա։ Ես էլ հեսա կբողոքեմ, կասեմ, բերեց ինձ բամբակ չառ։ Դելի հետևորդներ, բամբակ չառավ ինձ համար, ասում ա, ամանովը լավ չի, պիտի տենց սարքես, հավեսին մի հատ նայես, ուրախանաս, ինչ տեսար այնց խորամանկ հայացքով նայ, ինչ ա։ Ինչ տեսար։ Հա, ինչ ա, շունիկ։ Վայ, շունիկ, շունիկ տեսար։ Ես ասեմ, ինչ ես տեսել, շուն ա էլի, շունիկ ա էլի։ Բիզնես են անում երեխեքը։ Տենում ես, երեխեքը բիզնես են Բա, անում։ մեր մարզի Մալադեց։ երեխաները Հա, թող անեն, ինչ ա եղել որ։ աշխատող են։ Հա։ Մի հատ այգին ցույց տա։ Հավեսին այգի ա, նես չի որ վատ տեղ ա, վատ միջավայր ա։ Սիրուն, գեղեցիկ այգի։ Մարդիկ գալիս, նստում են, ման են գալիս, վատ կարծիք չեն կազմում այգու մասին։ Շատ լավն ա, սրճարան, այդպես։ Երեխեք, էն ձեր շունիկն ա։ Հա, կարանք մի հատ սիրենք։ Կարանք մի հատ գնանք մոտիկ։ Հո չի կծում։ Չէ՞։ Վայ, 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 վայ։ Ինչ էլ հավեսին քնել ա շունիկը։ Այ շունիկ, ինչ ա էլի, չոլկան լցվել ա աչքերը, հա։ Վայ, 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 վայ։ Վզի կապանը խեղճին բանդել են պարաններով, կապել են, ասա թողեք թո էս այգին։ Սիրուն մանգաֆռա, անշարժուն է, խռովով մռութը տարավ, պահկվածրեց են կողմ։ Բա հավատում եք, սիրելի հետևորդներս, որ Նազոն պարապ լինի ու գա այգի, ժամանակը այսպես վատնի։ Հիմա տանը 1000 գործ էի արել, բայց դե հեսա արդեն գնում ենք տուն։ Ռովել է, խեղճին չալաբանդել են, աս թողեք թո ազատ մանգա։ Տենց ինչ կա, տենց մանգանք։ Ողջի կոները, արի թան կոն քաղենք։ Անկապ տեղը մենք նստող ենք, սիրելի հետևորդներ, կոնի ծառեր տեսան։ Գնանք գոնե մի քիչ շիշկա քաղենք, քյարով տուն գնանք։ Մենք երբ էինք սենց դատարկաձեռնը գնացել։ Ես էլ սեր, էս ինչն է Եղեգնաձորի ստադիոնը։ Չէ, սենց ստադիոն։ Հա։ Երաժշտական դպրոց, հա, ստադիոն, հա, մենք էլ տեղանքին ծանոթ չենք, բայց դե գնում ենք։ Բայց կոն, հա, կոֆե, հա։ Հա։ Լավ չի։ Սիրելի հետևորդներ, այս աղջնակների կողքով անցնում եմ, ուրախ-ուրախ նայում են, ասում եմ, ինչ ա էլ երեխեք, ինչ ա էլ երեխեք։ Շատ ուրախ եմ։ Բա ձեն հանեք, շփվեք, իմ հետևորդներն եք փաստորեն։ Բա տարբեր տարիքի։ Հավանում եք իմ գործերը։ Դե լավ ա։ Հա, Լիլիթին, Մերին, դուք ինչ տարիքի եք։ 17։ 17, 10։ Լավ եք սովորում։ Նպատակներ, երազանքներ, ուսանող դառնալ, հաջողություն լինի։ Ուսումը կարևոր է։ Դե հաջող։ Այդտեղ փոքրիկներն են, կախվում են, ավեսին սպորտով են զբաղվում։ Այ Լիլիթը ստելներ է։ Ահա, և իսկական ժամանակին էլ եկա, ես պետք է այս կոները քաղեմ։ Սեր, դու պահի, ես քաղեմ, հա, մի քիչ կոնե սարքեմ։ Կիսել կլնի։ Երեխեք, կգաք ինձ օգնեք։ Կգաք ինձ օգնեք։ Սրանցից քաղեք, տաք ինձ։ Կոն։ Հա? Մենք թե հավաքենք։ Հավաքեք, քաղեք։ Ինչ տարբերություն։ Գլից։ Հա։ Իրեք Ինձ հատ։ օգնեք, օգնեք, վայ ապրեք դուք։ Մենք սենց թե սենց էլ։ Չէ, կանաչները։ Հա, ու գիտեք, չէ, ձեզ YouTube-ով կտենաք։ Հա, հա, Նազելի Նազ։ Հա, ձեզ կտեսնեք, ծառ չհլնեք մենակ, ապեր չէ, ծառ մի հել։ Չէ, էս ցածի ճյուղերից։ Ցածի ճյուղերից օգնեք մի քիչ հավաքեմ, դեղ եմ պատրաստում դրա համար։ Հեսա, երկու հատ կանաչ։ Հեսա, մա, այ մա։ Վայ, ապրեք դուք։ Ափսոս տոպրակ չկա էս շիրոյո։ Կարող ա լինի տոպրակ։ Լավ ա։ Վայ, ապրեն էս կոչաղ երեխեքը։ Ձեր անուններն ի՞նչ ա։ Տիրան։ Ի՞նչ։ Տիրան։ Արի մոտս, ասա արի մոտս։ Տիրան։ Տիրան, քոնը։ Հայկ։ Հայկ, էն մեկը։ Իմ անունը Մարկ։ Մարկ, իսիշ լավ անուններ են, եկեք ստե։ Տիգրան։ Տիգրան, Միկա։ Միկա, վայ, անունով մեծանաք, լավ մարդիկ դառնաք։ Հարուստ տղաներ լինեք, իհարկե ուսում ստանաք, ուսման հաշվին հարուստ լինեք, խելացի լինեք։ Լավ ա։ Քննությունը ես մայրենին 10 եմ ստացել։ Վայ, ապրես դու։ Դու 9։ Որ դասարան եք։ 4-րդ։ Դու կարող է Նինայի տղայի դասարանից են։ Նինայի տղայի դասարանից կլինեն։ Հա։ Անեք։ Ապրեք, ապրեք։ Հեսա։ Հեսա։ Արա թող։ Ոչ, ես ինչ շիրա էլ եմ, բայց։ Հեսա, մեկն է։ Վայ ապրեք դուք երեխեք ջան։ Այ ապրեն երեխաները։ Էս ինչ լավ բալիկներ էին։ Ինչքան կա վերևը։ Շատ շատ։ Վայ, եկավ իմ սիրած կարուսելի մոտ։ Էս էլ մայր Եղեգնաձորն, հա։ Ապրեք, երեխեք։ Հա, մայր Եղեգնաձորը։ Երևանում մայր Հայաստանն է, չէ՞ կա։ Երեխեք ջան, ապրեք։ Ապրեք։ Ապրես, ապրես, խելացի տղա, 10 ստացողներ։ Այս ծառերից էլ մի քիչ քաղենք, հավաքենք։ Օ, ինչ, տեսնես այս կարուսելը ինչու չի գործում։ Երևանում ես նստել եմ Հաղթանակի այգում, Մայր Հայաստան, դանդաղ ինքը բարձրանում է ու շատ հավեսին, շատ-շատ սիրուն։ Սրանց վրա էլ կա, թե չէ։ Այս մասերից է կարանք քաղենք։ Ահա։ Հետաքրքիր էր, որ երեխաների հետ աղջնակներ էլ կան, որ մեզ դիտում են, Լիլիթի պատպիսչիկներից են, Լիլիթին են դիտում, նայում, մի խոսքով հաճելի է, հաճելի, Լիլի, քեզ վրա չեմ պահում, հով, հավեսին այգի, շատ լավ այգի է, կարելի է մեկ-մեկ գալ, այնպես չի, որ էլի եմ ասում, այգիներ կան, նայում ես, որ այդ ակամայից ասում ես ամոթ ա մտնեմ, չգիտես, տենց մտածելակերպ էլ ունենք, բայց էս այգին հեչ ամոթ չի։ Տարբեր տարիքի երեխաներ, մեծահասակներ իրենց համար զբոսնում են։ Սիրելի հետևորդներ, այն խելացի փոքրիկ տղան ինձ ցանկացավ շատ բաժանորդներ։ Ապա դուք էլ բաժանորդագրվեք իմ էջին, լայքեք և տարածեք իմ տեսանյութերը։ Ասեմ, որ ես գտնվում եմ Եղեգնաձոր քաղաքում այս հրաշալի այգում։ Ինչ ծառատեսակ ասես կա, նույնիսկ ընկուզենի։ Եվ ինչ եմ նկատում, որ մուրաբայի ժամանակն ա, Նազո, այսօր գնա վայք, պոպոկ գնիր, ես գնում եմ, չեմ հավաքում, որովհետև պոպոկի ծառեր չունեմ, բայց ոնց որ թե ժամանակն ա։ Դու էլ լսի, դու էլ պատրաստի։ Իսկական, իսկական չափն ա մուրաբայի։ Ա, կարելի է հավաքել ու մուրաբա սարքել։ Էս այգին պիտի շուտ գայինք, որ շուտ քաղենք։ Սերին, ստե ցածր ծառեր կա, արի։ Արի ստե ցածր են ծառերը և կկարողանանք հավաքել։ Ուй, էս ինչ հրաշք է։ Էս ինչ սիրուն հրաշք ծաղիկներ են։ Ուզում եմ կանգնեմ ընդե, ֆոտո անես, որ գցեմ էկրանին։ Սիրելի հետևորդներ, այս այգու անունը կարելի է դնել հրաշք այգի։ Շատ սիրուն է, բայց ծաղիկները մտել է մեջը, էս ամեն մի տերևն էլ ծակծկեց ինձ, ոնց որ թե ոզնու փշեր լինեն, բայց դե հրաշք է, սրանից կուզեիր ձեր հայաթում լիներ։ Ես իմ հողամասում կուզեի։ Ճուտիկ չունի գողանանք, ծաղիկի գողը գող չի։ Ուխչիտ ոնց ծոգին։ Ավարտվեց շրջագայությունը, մեր մեքենան եկավ և մենք շտապում ենք դեպի մեքենա, որ հրթիռենք վայք, չէ՞։ Եվ Նազոն որ գնաց վայք ուրա գնալու, իհարկե ուրա գնալու հողամաս, չէ՞։ Հողամաս։ Աշկիս կանիկուլի։ Նա կանիեց։ Նա կանիեց, թե կանիկուլի, ասել Լիլիթիս։ Տեսար այն աղջիկները Լիլիթի, մերի բալեշչիկներն էին։ Ասում է աղջիկներին էլ ենք շատ հավանում։ Մերին մի երկու անգամ ա նկարվել, էս չի։ Լիլիթին, Լիլիթի պատպիսչիկներին հանդիպեցինք։ Եվ գնում ենք։ Չէ, ուխ, էդ ինչ սուր էր դր։ Չինացիները, չէ, տեսել եմ։ Պարան, չէ։ Հա, տեսել եմ, որ մշակում են։ Հա, պարան են սարքում։ Սենց ելնենք ուղիղ։ Ուղիղ ելնենք, Հա։ Գնացինք, հաջող ձեզ նորից։ Ով է սա, մանկական կարուսելներ, ազատ են, երեխաների համար բարենպաստ պայմաններ են, որ ասեմ շատ ճոխ չէ, բայց դե նորմալ է, ամեն ինչ էլ կա, այնպես չէ, որ վատ է։ Ես պատկերացնում եմ երեկոյան այս այգին ինչքան երեխա է շատ, մարդ է շատ է լինում։ Մա, ինձի բամբակ չառար։ Հույս չկա, հույս չկա, լույս չկա, ջուր չկա, գազ չկա, հա։ Այս դեպքում հույս էլ չկա։ Ցոգոլ սրսկածա։ Թող հասնի, կգան կտանենք, արաղ կքաշենք։ Ափսոսա։ Թութ։ Չի հասե թութը։ Չէ, նորա մեջը սպիտակում։ Նորա սպիտակում։ Բայց շուտով կհասնի, նես չի որ չի հասնի։ Նորա ուզում հասնի թութը։ Այս տարի կարելի է ասել, որ թթի տարի է, թթխուշները չկան։ Այս ջրով էլ ջրվում է այս այգում գեղեցիկ բուսականությունը։ Դե հաջողություն Եղեգնաձոր,